Ես գիտեմ, որ դու մամայից չես սիրում։ Հա, մամի չեմ սիրում, բայց ոչինչ դեռ մի արա, էնի շատ սիրողներ ունի։ Տատյան, իմ մաման այնպիսին չի, ինչպիսին, որ դու իրան ներկայացնում ես։ Գուցե ինքը էքսցենտրիկ կին է ու տարբերվում է մնացածից, բայց ինքը չի արել այն ինչում, որ դու իրան մեղադրում ես։ Բաբամ, ես իմ աչքով եմ տեսել։ Տաճան, բայց ես էլ այդտեղ, ես էլ եմ տեսել։ Մաման ընդամենը ուզում էր քեռուն օգնել, ուրիշ ոչինչ։ Տաճան, ախր ոնց չես հասկանում, մամաս քեռու համար արել է այն ինչ որ ոչ ոք չէր անի, ոչ ոք, ինքը ինձ էլ է խաբել, պապային էլ է խաբել, բոլորին խաբել է հանուն քեռու։ Ու ես քեզ խնդրում եմ, պետք չի մամային վարկաբեկել։ Ես իրան ասլան չեմ վարկաբեկում։ Վարկաբեկում ես, տատ, վարկաբեկում ես։ Տաճան, ես գիտեմ, որ դու քեռու համար ես մտածում։ Բայց հավատա ինձ, ախր, եթե քեռին ամուսնանա, մաման ամենաշատը կուրախանա։ Տաճան, ես քեզ խնդրում եմ, շատ եմ խնդրում։ Մամայիս հասցեին այլևս վատ բաներ մի ասա։ Իսկ եթե շարունակես այդպես, իմացի, որ դրանով ինձ ցավ ես պատճառելու։ Ազիզեման, իմանում ես ես Սարբիս մասին ինչքան եմ մտածում, ախր եկա է շատ դարձել, բայց կնիկ չունի։ Ես հիմա պետք է իր երեխեքին նայեմ, ոչ թե մտածեիմ իր ամուսնության մասին։ Լավ ազիզեման, ես իմանում եմ, որ դու անկեղծ ես խոսում։ Ես էլ մամեիդ հասցեին ասլեն բան չեմ ասի։ Բայց որ երկուսին մետ էլ տեսել եմ, կոպալը գտամ երկուսի մեջ թե ինձ թե կհանեմ։ Ճիշտ կանես, Տաճան։ Մամի ջան, ես քեյքը ասում ես լավն է։ Տաճան, քո համար եմ բերել, փորձի կտեսնես։ Լավա որ անթարամը չի սարքը։ Իմանում ես էտ աղջիկը, անենց էլ բան սարքել չսովորավ, ամեն բան ինձ սարքում է, ճիշտ կարծես աշխալ էլնի։ Դες էլ խմի։ Բաջանաղ ջան, Ուրա են հաստագլուխ նորը։ Շեֆ ջան, Տո ինչ շեֆ ջան, ես քեզ ասի որ այդ սեթոյիկ պահես որ մինչև ես կամ հասնեմ ստե։ Թե չէ քեզ եմ ծեծելու։ Հա, ասել ես։ Դե որ ասել եմ, հեսա որ քեզ գցեմ քացուց տակու, սարկասնեմ, ինձանից չնեղանաս նորը։ Խա, բայց ես ինչ մեղաբար եմ, Բաջանաղ ջան, ես ինչ եմ արել որ։ Տո ես քեզ հեսուր բացատրեցի այդտեղ։ Բաջանաղ ջան, Բաջանաղ։ Յա։ Ես վերջապես բարեհաճեցիր, հա, պարոն Սեթո։ Դու հիմա գիտես թե քո հետ ինչ է կատարվելու ստե այդ տղա։ Օ, վրամեն դու գրիշ։ Ես հրախոսը տենում ես։ Հա, հետո։ Հետո են, որ հանկարծ մատով կպար ոստիկանություն եմ զանգելու։ Չհասկացա Սեթո։ Ոնց է ոստիկանություն ես զանգում։ Արա դու ինձ բռնել ես տալիս։ Հա, բա հենց էդ էլ ուզում էի ասեի, այ Բաջանաղ ջան, ընջի թողում ես որ մարդ խոսա։ Զանգի Սեթո, հենց հիմա էլ զանգի թե տղա ես արա։ Դու շախի մի քցի գրիշ։ Ես նախ զանգող տղա եմ։ Որտե ես կոստրուկը չեմ որ ես մատ ես թափ տալի։ Բա ես եմ կոստրուկ այ հանասկացող։ Տենում եք ով անհասկացողը։ Ինչ ասիր արա։ Բա ելը մի րոպե, Բաջանաղ ջան, պետք է որ դու ես դրա խմար էդ ասեն, գիս մլիցեկի ծառը։ Լավ, սպասի ես քո գլխին ինչ օին եմ դնելու Սեթո տղա։ Քեզ են օրն եմ գցելու որ էշին քերի կանչես։ Ես քերի չունեմ։ Հետա կակրաս կունենաս։ Լսի գրիշ խես բորբոքվել։ Փոխանակ շնորհակալություն հայտես հենց մի հատ մատ ես թափ տալի։
Դու ինչի համար շնորհակալություն հայտնեմ այդ տղա։ Ես 2 օր որ աշխատում ես մոտս, դու արդեն հասրել ես իմ կլիենտների կեսից ավելի հետ կռիվ անես, արա։ Ու կլիենտները քեզ խափում էին, քեզ հարիֆի տեղ էին դրել, բռակ ապրակը վրա տոլիտ էին անում։ Դու լսի այդ տուպոյ, ինչ ես ամբաղ դուրս տալիս։ Ես այդ մարդկանց հետ 100 տարի գործ եմ անում ու այսքան ժամանակ մի հատ խնդրեմ չի եղել։ Հա, ճիշտ ասում, ես էլ վկա եմ։ Խա։ Լսի նորո, բայց դու շատ երկու երես անես, հա։ Պայստում ասպես Գրիշն այս մարդը որ կարող է խաղոպորը խափեն։ Ստեղ եկե ուրիշ բաներ ես խոսում։ Դու տենց բաներ ես ասում։ Ես բաժանող չէ, ես խափա չեմ, բաժանող ջան։ Բանորը տենց բանա ասե, չկրնամ մի բաժակ արախ խմեմ։ Դու գինաս այդ ինչ բանա նշանակում իմ համար։ Հա։ Հեմել ես հետոն օտիս գլող սուտ ակսա։ Հա։ Դու ասենն եմ սուտ ասում էլ որ կաֆելիցերից թրաշել ու ապրանքը բռակ չէր։ Դու լսի այ խելոք։ Դու որ մի քիչ խելք ունենայիր ու գործից հասկանայիր, կիմանայիր որ այդ ապրանքի պարտիայի մեջ թույլատրելի բռակի տոկոս կա, բայց քանի որ դու անգրագետ ես, այդքան բան չես հասկանում։ Վայ գրագետ ջանիդ մեռնեմ։ Երևի դու ես փոխարեն 2 ինստիտուտ ավարտել։ Դու ոչ մի ինստիտուտ էլ մինչև վերջ չես ավարտել այդ տղա։ Քեզ անելու առաջի կուրսից դուրս ես շպրտել, քանի որ դու քեզանից բան չես ներկայացնում։ Դու ինձ դուրս չես շպրտել։ Ես եմ դուրս եկել, որովհետև իմ մակարդակին դե դասախոսներ չկային, որտեղ ես բոլորը շատ գիտեի։ Դու բոլա դարտա գլուխդ գովաս, այնքան ասե խելոք եմ, պատկերացու շեֆ ջան, օ ես արդեն հավատամ որ ինք խելոքա։ Դու դուսկի մի հատ կարկռու խելքել ճունիս։ Դու քո խելքն ասա, սա որ կեղտի ու ջրի մեջ պահեստում, դու էլ գիտես թե գործ է։ Ես իմ բաժանաղի տված գործից շատ էլ գոյ շնորհակալ եմ, չէ բաժանաղ ջան։ Դու որ ճիշտը խոսանք դու էլ մի բարի պատող չես։ Ուղղակի համեմատած սրա հետ ֆայմը մի քիչ աշխատում է։ Ուզում ես ասես ես անֆայմ եմ, հա Գրիշ։ Հա, դու անֆայմ ես Սեթո։ Ու արդեն համբերության բաժակը լցվել է։ Դու արդեն գործից ազատված ես։ Գնա հաջողություն։ Ինձ աշխատանքից ազատել այդքան հեշտ բան չի։ Իմ համար հեշտ է։ Ու եթե ուզում ես ճիշտ իմանաս, աշխարհի ամենահեշտ բանն է իմ համար։ Գնա, հայդա, հաջողություն։ Դու այդ բանը մի արա Գրիշ։ Նայ փոշմանելու ես ու շարնելու Գրիշ։ Ես փոշմանել եմ, որ քեզ գործի եմ ընդունել Սեթո։ Գրիշ, ես հիմա գնում եմ, բայց հետո գլխիդ ես տալու, որ իմ նման աշխատող ես կորցնելու։ Գնա, երեք գնայր այսօր 2 օր կլներ։ Ոսա է։ Որը ես սրա նման մարդ չեմ տեսել, որը հորս արև։ Դա մարդ է։ Իա, ես աչքերդ նոր բացվեց արա, քանի կար այդ մունաթին էիր պաշտպանում, ասում էիր մի գործ դուր թողանի, լավ մարդ հա։ Դու բաջո ջան սխալվել եմ, ցավը տանեմ, իմալաքսա անսխալական մարդ չկա, ցավը տանեմ։ Բայց հիմա ստեղից ելնում եմ ու դու զետում եմ քո զոնքաճի տուն։ Էդում եմ դուրը բացում եմ, հենց քո զոնքաճի ճակտին էլ ասում եմ, Սեթոն մարդ չի։ Այդպես։ Լորո, ինչ ուզում ես արա, ինձ չի հետաքրքրում։ Գնա պահեստ, ապրանքաստացու պահեստը փակի։ Դες գնացի բաջանաղ ջան, ինչպես ասում են, ես գնում եմ, դու մնում ես բաջո ջան։ Լավ հասկացա։ Սիրուշ, բայց մենք վատ քերի չենք եղել քո համար։ Բայց ինչի եղել որ քերի։ Էլ քերից չես։ Պրինցիպի քերի դեմ պասպորտով բայց ոնց որ ասում է, ավելի լավ կլներ չունենայի քո նման եգան։ Ինչի քերի ինչ եմ արել որ։ Էլ ինչ պետք է անես արա։ Ոնց որ ասում է աշխատավարձից կեսը իշնում է քո ստամոքսը։ Էլ չեմ ասում արա, որ մի տարի ուղիղ լրված ես ստե։ Էլ գնա ձեր տուն էլի։ Տանը ինչ կա քերի։ Ես շո արա։ Դու вообще լսել ես այն պատմությունը, որ գիժի հետ մա հարսանի, ընդ լրվում ասում աստե լավա քան մեր տանը, ես հետ չեմ հետում։ Բայց ես գիժ չեմ քերի։ Էլ գիժը ոնց ալնեմ արա։ Բոմժի նման եկել լրվել ես ստե այախ բեջան մի տարի։
Էլ չես ասում կնիկ ունես, երեխա ունես, անչի տես բանալն եմ, արա։ Մենակ ստամոքսիդ մասին ես մտածում։ Բա դու ինչի մասն ես մտածում։ Ոնց Ռոզից բաժանվես, ամուսնանաս են Պետրոսուհիա, Պողոսուհիա, հա՞, բա։ Ո՞ղ։ Որ մեղքիս համար քեր, ինչի որ։ Տափակ հումորների համար Սերոժ։ Ի։ Մի հատ էլ տենց հումոր Ռոզի մոտ կանես կհանի երկուսը կշբրդի դուրս։ Բայց ես հումոր չէի անում, քերը։ Լսի ինչ եմ ասում, քեզ այդ դուրտ։ Եթե չես ուզում էլի այդած գյուղում խոզ լողացնես, Պողոսուհի մասին ընդհանրապես մոռանում ես, հասկացար։ Հա դե խոսում ենք էլի երկուսով հանգիստնես համար։ Քերի։ Բայց ոնց որ կնգանը կատմամբ անտարպես չես, հա։ Կնիկ էլի Սերոժ։ Հա, լավ ասա էլի։ Արա, ոնց ասեմ Սերոժ ջան։ Դու գիտես էլի մենք դες թոթոլ-մոթոլ կնանիքի բարեշի ենք, էլի դրանց սիրում ենք, իմացար։ Բայց այդ Պողոսուհին շատ վտանգավոր կնիկ է, ասեմ քեզ։ Պիտբուլի զախվատ ունի, ախպեր ջան, մի հատ որ բռնեց, էլ բաց չի թողում։ Հա, որ։ $1,000,000 Սերոժ։ Մի երկու անգամ զախոտ-մախոտ արել են ախպեր, բայց տոլք չկա։ Բայց նայ է, Ռոզի մոտ հանգարց այդ թեմայով չընթարցակվես, եղավ։ Հալավ հասկացա։ Այդքան բանը ջողում ենք։ Եթե Ռոզը քեզ հանեց դուրս, ես քո հետևից եմ թռնելու էլի։ Աբրես Սերոժ ջան։ Բա։ Գաղափարդ աշխատում է ախպեր ջան, երբ որ պետք է։ Ոնց որ ասում եմ մարդու ինքնապահպանման բնած դա ամենաուժեղն է ախպեր ջան։ Ռոզը գիտի որ Սերոպից փողերը հետ ես առա։ Դու չի ախպեր, Ռոզ երբ ենք տեսել որ մի հատ ասենք իրան։ Թողե գնացել է։ Ամեն ուզում եմ սուրպրիզ անեմ։ Yeah. Կնիկ ջան, էգար, արի մի հատ թուշդ պաչ է մերնեմ ջանիդ։ Դու մի հատ վերնգի տեղը, թա այլանդակի մեկը։ Չհասկացանք այ կնիկ, ես կարող եմ չմոյ տեղես դրե բրդում ես բանես անեմ։ Անուշ ցավը տանեմ, զագուշկի արա։ Առաջինից հետո չեմ ուտում։ Ուրս անգամ ինձ հետ այդ փողոցային ժարգոնով չխոսես խուլիգանի մեկը։ Ու բացատրի ինձ տեսնեմ։ Էս ինչ է նշանակում։ Քեզ հետ եմ խոսում։ Ինչ ես լալ կվեր, բացատրի։ Բայց ինչ բացատրեմ։ Ինչ պիտի բացատրես։ Բացատրի են, թե ոնց ես այս ժանագին 3000 դրամանոց ականջողերը բերել ու ինձ ասել, որ դա ոսկուց է և ադամանդե քարերով։ Ես հենց սկզբից ինչ-որ բան կասկածում էի, ես զգում էի, որ կշիռը են չի։ Դրա համար տարա ոսկերչի մոտ և ստուգել տվեցի։ Պարզվեց, որ սա ժեշտի կտոր է։ Քեզ հետ եմ, հարց եմ տալիս, պատասխանիր, ինչ ես լռել, հա? Եթե չպատասխանես, դու գիտես, չէ քեզ ինչ եմ անելու։ Էսա պատասխանեմ կնիկ ջան, էսա։ Հլը մոտի գարի արա։ Ես։ Հա, երեսդ մոտիկ բերել եմ։ Բաշխի որ։ Բեր կասեմ։ Վախ։ Չի մար է։ Արա, որ էլ ոսկերիչին չէիր ճանաչում, ինչ էր ինձ խելքում դրա մոտ մատնիկ առնելու, հա? Ես ինչ ես խոսում, դու հիվանդ չես։ Հեսա կասեմ հիվանդովայի գյադա։ Լսի այ այլանդակ, քեզ խելոք պայ, աննորմալ, ինչ ես մարդուն ապտակում։ Նրա համար, որ այդ գյադու նավոտկով եմ ես գնացել այդ ոսկերիչի մոտ ու այդ աբրանքը առել։ Ինչ է նշանակում նավոտկով, այ խուժան։ Էն է նշանակում, որ ես այն զուղարկել այդ ոսկերիչի մոտ, ես էլ դրա մոտից առել եմ այդ աբրանքը։ Ով ես։ Հա, հենց դու արա, ու չփորձես թե քանդրբազություն անես։ Սերոժ,
Ռոժան, քո արև թե հասկանում ես ցնդած բիզեն ինչ ասում։ Արա, ես ասես տեղից ես որ հելակ իմանաս, արա։ Գյադա։ Ռոզա։ Ռոզա։ Ռոզա տան։ Եկավ ես մկլի կինը։ Զզված ես կամ աղն է պակաս կամ մաղը։ Հա տալն եմ Գոհար ջան, սպասի գալիս եմ։ Դրանց ոչ մի բան չտաս ախպետ ջան։ Ես գիտեմ ինչ անեմ, հա, ինձ մի սովորեցրու։ Իսկ մինչև իմ հետ գալս, որոշեք, թե ինչ բացատրություն եք տալու, երկուսով։ Որսար դու խփնված ես, հա։ Ես ինչ սարքել գլխիս։ Լավ արի որ սարքի սերոշ։ Բա ինչ արա գիտես որ սենց սաղորը ճոխ ուտում խմում ես այդ սաղ ձրի, հա։ Հիմա քերիդա նեղնանգ է օգտիրա նրա։ Ոչ մեկը քեզ դրա համար չի կախի։ Կախելը չի կախի, բայց տեսա Ռոզը ոնձից նայեց, որ իմացավ այդ ոսկերի տեղի ես եմ քեզ ասել։ Ոչինչ։ Կդիմանաս, ոնց որ ասма շանը սատկել չկա ախպետ ջան, կաշիդ հաստա։ Հիմա Ռոզը որ կգա, իրան կասես, որ սաղ հենց տենց եղել է, եղավ։ Բա հետո։ Հետո ետ դու գործ չունես արդեն, մնացածը մենք գիտենք ինչ կասենք։ Ես ձեզ շատ ուշադիր լսում եմ։ Մի ֆսցրարա։ Դե խոսա է, մարդու հարցին պատասխանի։ Հա, Ռոզ ջան։ Կներես էլի, ես մեղավոր ես եմ, ես էի այդ ոսկերիչի տեղը քերուն ասել, բայց որ դրան բռնել եմ, չէ, սպանելու եմ։ Սպանելու կարիք չկա, Սերոժ։ Կգնաս, սրանք հետ կտաս, կամ մեր փողերը կբերես, կամ իսկականը։ Հա։ Ես ինչ աշխարհ է լսի, ոչ մեկին հնարավոր չի վստահել։ Լավ այ կնիկ, այդքան մի ներվայնացի մերնեմ ջանիդ։ Ոնց որ ասում անկաջողելի գործը հեշտ է։ Հա։ Բայց ես քեզ մի հատ ավելի լավ սուրպրիզ ունեմ անում։ Ինչ սուրպրիզ։ Ինչ սուրպրիզ։ Կնիկ ջան, սելոփին կթել եմ ու սաղ փողերը դակաբեք ձեռից հետ եմ մեգալու։ Լսի ճիշտ ես ասում, հասկանաս։ А как же ցավը տանեմ։ Ինչի մեզ մի աշկով ես նայում, ցավը տանեմ։ Բա մենք քծվող տղերքից ենք մերնեմ ջանի։ Վայ հասկանաս ջան, ապրես, այ տրամադրությունս բարձացավ, գիտես։ Լսի, մանրավաս պատմի թե ոնց եղավ։ Հա, մերը տենց է ցավը տանեմ։ Մենք որտեղ նստում ենք, ընդ մարդկանց տրամադրությունը բաց։ Մամիջան, ասել եմ գործանեք սորարան թռամ ամեն կանաչին պրտարկ ծիրենքում։ Այվից մամ, կոթերն է մենակ հանում։ Հայաստանցի ես դար է մամիջան, իմանում ես էդ կոթերն ինչ համով են։ Դե համով են դու էլ կոթերը կուտես։ Սյան թռամ, ես վերջերս ասլան դյուրս չես գալիս։ Բայց ինչի դուրը չեմ գալիս մեծ մամ։ Հիմա էլ մնացել էր, որ կանաչու համար վիճեինք իրար հետ։ Չէ, մամիջան, կանաչի համար չեմ ասում, ես ընդհանրապես իմ ասում։ Բայց ինչ ա եղել մեծ մամ, էդ որ ասածս դուրը չեկավ, հա։ Առաջինը մամիջան, որ դու քո դիրքը չես դրել, հա, որ էսի վազա, որ դու ապրում ես, ոչ մեկ քեզնից չի վախանում։ Բայց ինչի պետք է վախենան, ես հո գազան չեմ։ Բա,
با երբեմներ պետք է ջանավարը լես, ասաբի է լես, բա, որ քեզ հարգեն, թե չէ, դու փափուկ, մարդդ փափուկ, այդ դրա համար էլ քեզ ասլա քո խոսքը չի անցնում։ Ճիշտ է մեծ մամ, շատ հարցերում ես զիջում եմ, բայց տեղեր էլ կան, որ ես ասում եմ այն ինչ պետք է։ Լսի տես, չեմ ուզում ազիատ անեմ, բայց Անթարամ ջան, քո խոսքը ասլան չի անցնում։ Այդ մի բանում սխալվում ես մեծ մամ, իմ խոսքը շատ լավ էլ հարգում են։ Հնարավոր բան չի, որ ես երեխեքիս մի բան ասեմ, ինձ հակաճարեն կամ չլսեն։ Բա հարսդ։ Հարսս առավել ևս մեծ մամ։ Ես որ ասում եմ երեխեքս, ուրեմն հարսիս էլ նկատի ունեմ։ Մայր Թերեզան ադարձե, ամեն երեխեքին։ Մեծ մամ, ես քեզ իրոք չեմ հասկանում, գիտես։ Ուրեմն այս տանը պիտի առավոտի ծիրիկուն կռիվ լինի, որ դու ասես լավ է։ Բաբամ խոբ գալմեղալ այս տանից անպակաս է։ Հա, իրոք այս վերջին շրջանում խոսքն ու զրույցը անպակաս է եղել այս տնից։ Ու դու էլ շատ լավ գիտես, թե դա ինչի հետևանքով է։ Իմանում եմ չորագլուղ աղբորից հետ։ Հա, եթե տենց ես մտածում, թողը տենց լինի։ Իմ երեխեքը այստեղ ոչ մի մեղք չունեն։ Ջահել Իսմամի ջան, ջահել։ Իմանում ես Անթարամ, ես որ ջահել իմ ոնց էին մախանում կիսուրիցս։ Այդ կնիկը ամեն ժամանակ սենց հետևիցս բան իր գալի, տեսներ թե ինչ մե ալլաքի մե բան եմ անում։ Դե խոդա որ մե բնակա մե բան ձերքից սգներ կոտրվեր է, մե չիցս կհաներ։ Լավ էլի այ կնիկ, այդ մի 100 տարի առաջ էր։ Մազուր դինչա, յանի ես 100 տարեկան իմ, հա։ Չէ, 93։ 92։ Լավ, ուզում ես 80, բայց լավ էլ պահպանվել ես, հա։ Հեքալ ստեղնա, եթանում եմ մոդել աշխատեմ, հա։ Լարի հասի իմ տարիքին, մամի ջան, խոսենք։ Ինչ համեց մամ։ Անթարամ ջան, ջիգել տուտել, գուրբանդ ետհամ, իմ սիրած թոր։ Մեզ մամ։ Ջանա։ Քեզ ինչ եղավ, էդ ինչի սիրտդ մի անգամից փափկեց։ Մամի ջան, հալա մեծ ձերքը, տուր։ Ինչի բայց։ Տուր, հալա տուր։ Մամի ջան, տարեդարձդ շնորհավոր էլի։ Այ, մեծ մամ։ Արի, մեծ մաչիկանը։ Փաստորեն չես մոռացել էլի ծննդյանս օրը մեծ մամ ջան։ Մամի ջան, բայց կարամ քո տարեդարձ մոռանամ։ Լավ, մի լացի մեծ մամ ջան։ Իմանում ես հերեմ լացում Անթարամ։ Պետք է մարդը քեզ սոֆատ երեխեքդ հարսդ ոչ մեկը չեն իշե որ ծնունդը տա։ Լավ էլի մեծ մամ, ոչինչ, ես չեմ նեղանում։ Երեխեքը խառնված են, միտքները խառնված ա եղել, մոռացել են հիմա ոչինչ։ Այ տենց իսանում որ ամենը գլխիդ են նստել։ Որ ասում եմ մեկիչ կոպիտ էլի։ Որ ամենը գլխիդ չնստեն, որ վախանան։ Որ վախենային հիշելու էին մեծ մամ։ Վա։ Իմանում ես Անթարամ, ես իմ կիսուրի ծնունդը մե ամիս առաջ հիշում իմ ամեն ասուոր խաչ իմանում որ չմորանամ, հողը խաբեր չտանի, հարամ էլի կաթը, խակ թուսան։ Լավ, վերջ։ Մեծ մամ։ Ջանա։ Բա դու ժամանակին ասում էիր, որ կիսուրդ լավ կին ա եղել։ Մամի ջան, իմանում ես այն ժամանակ իմ ասում երբ արդեն ձեռից, ոտից, հալից ընկել էր, ին ումուդին ես։ Լավ, թողնենք մեծ մամ։ Դու ավելի լավ ասես ես ինչ մատաներ, որ դու նվիրեցիր ինձ, հա։ Անթարամ ջան, ես ինձ քո մեծ պապեն ա նվիրել։ Իրան էլ, իրա մամին ա նվիրել։ Իրա մամին էլ իրա մամը, այդ մամին էլ իրա մամը, իրա մամին։ Լավ, մեծ մամ։ Եթե ես մատանին մեծ պապին ա նվիրել քեզ, այ լավ չի որ մնա քեզ։ Չէ, մամի ջան, չէ։
Գյարս չեմ տանում, մամի ջան, մեծ կնիկ եմ, այսօր կամ, վաղը չկամ։ Դու արժանի ես, մամի ջան։ Մերսի մեծ մամ։ Շատ զգացված եմ։ Շնորհավոր, մամի ջան, շնորհավոր։ Համա եթե մարդը ախպերը երեխեքն ու հարսը եկան տուն ու չհիշան, վալեն աստված, տես ինչեր են բերելու գլխներին, մենք չեն իրիկուն, որ չհիշան մեջներից կհանեն։ Լավ, էլի մեծ մամ, դու էլ մտածելու բան ես գտել քո համար։ Հիմա կհիշեն, չեն հիշի դեղ ինչ մի ահավոր բան կա, ոչ են կա խաղան անելու։ Չէ, Անթարամ ջան, հալաստու սպաս, Mən չեմ գիշեր եմ դիմանալու ձեն չանամ, բայց գիշեր եմ են։ Անթարամ ջան, երբ ենք հաց ուտելու։ Դե հիմա մի քիչ հետո։ Մեզ մա, էդ ինչ ես ինձ տես դժգոհ դեմքով նայում։ Բա ինչ անեմ, կամ ճակատդ մաչ է։ Չէ, ճակատս մի պաչի։ Մենակ ասա, եթե ինչ-որ մի բանից դժգոհ ես, ասա մենք էլ իմանանք։ Հա Գասպերան, ես քո ամեն բանից էլ դժգոհ եմ։ Ինչ կարամ անեմ, ես էլ էսպիսին եմ, մեծ մամ, ու այս տարիքում ես ինձ փոխել չեմ կարող, մեծ մամ։ Երեխեքն էլ քեզ են քաշել էլի քասաֆա։ Լավ էլի մեծ մամ, մենք պայմանավորվեցինք, չէ։ Մենք ասլան ոչ թե պայմանավորվածություն չունենք։ Մեծ մամ, լավ, միջև երբ մենք պետք է իրար հետ սենց լարված վիճակում ապրենք, հա։ Չես մտածում, որ արդեն ժամանակն է, որ այս վատ հարաբերությունները դնենք մի կողմ ու խաղաղ ապրենք, հա։ Բաբամ, ես քեզ հետ խաղաղ չեմ ապրելու, մենչև ես ես տունումն եմ, չեմ ապրելու վերջ։ Ախրի չի այգնի։ Դու խաֆելի նստի դերում, քեզ բան չարցրավ, ես քո մարդի հետ եմ խոսում։ Սպասի, մեծ մամ։ Ճանա։ Քեզ մի հարց տամ, էլի։ Դու քո բոլոր փեսաներին չես սիրում, թե մենակ ինձ։ Չէ, մամի։ Ոչ մի փեսին էլ չեմ սիրել, բայց քեզ ասլան չեմ սիրում։ Մորդեշուր ու ռիխտ է թոբելա։ Լավ, հեի քայլանից ես։ Չես սիրում, մի սիրի։ Կարևորը, որ կինս ինձ շատ է սիրում։ Հա, բակ սիրիմ, հա։ Դրա համար է գլխին եք նստը ամենը։ Ասլան ոչ մեկից սրտատը չեմ ուզում։ Բայց քեզ ինչ են կարել, այ մեծ մամ։ Ինձ ոչ մե բանել չէ կարել, կան հյուններ չունես ինձի մե բանանես, մենք գիշեր եք խոսենք իրար հետ։ Անթարամ, ես ինչ է պատահել, հա։ Դե ոչինչ, ուշադրություն մի դարձրու։ Այո։ Հա, եղավ, հասկացանք, լավ։ Անթարամ, մեծ մամ, գնանք հյուրասենյակ։ Ինչի հյուրասենյակում ինչ կա, որ գնանք Արսևան։ Չգիտեմ, Անթարամ ջան, Կարինեն զանգեց, ասեց, եկեք հյուրասենյակ, ինչ-որ բան պետք է մեզ ցույց տա, գնանք։ Արի, գնանք մեծ մամ։ Ես դեր սրտատը չեմ ուզում տեսնել ասլան, այստեղ պարկեմ։ Գնանք։ Արի, վերկաց, գնանք միասին։ Վերկաց մեծ մամ։ Կամոց։ Բիշուր ես է, բիշուր։ Հա, բիշուր, հա։ Բաբամ հերս արցարի նման տնգվել դուրը բաց։ Բացում եմ, էլ կռիմ մի անի։ Բացեցի։
Դիտեք հաջորդ սերիայում։ Մամ, կնյազը մի տղա է, որին ես իսկապես սիրում եմ։ Քո սիրելի կնյազը այդ բլոճիկը լրի վստահ է, որ դու իր գրպանում ես ի նիկուդա ни денешься.